Ընտանաբես զբաղվում ենք հողագործությամբ եւ անասնաբուծությամբ։ Հողագործությունը փոքր մասնիկներով կարող ենք անել, որովհետեւ եթե շատ է սանը մեծվել, բերք մնացել, չեն կարողանա ծախել։ Իսկ անասնաբուծությունն էլ դե ամենտուն մի երկու կովիր է, կոմի 10-15 ոչխար դրանով զբաղվում ենք։ Երիտասարդներ ընտանաբես չեն ուզում մնալ գյուղում, ապագա չգնելով իրենց երեխաներին։ Օրինակ իմ երկու տղեն, երկու հատ տղա ունեմ, երկուսն էլ համալսարան են վերջացրել, մեկ ապրում է Երևանում, մյուսը Մոսկվայում։ Ոչ հետաքրքրություն են տանում ճանապարհին, ոչ գազին։ Այս խողովակները, վատապրավոտկաները, որ կան գյուղում քաշած են, 72 թվից դրա միջից երկաթի միջից եկած ջուրն է խմում, որը կարելի ասել բացարձակ թունավոր է մարդկությանը։ Ուզնին, որը ցալկվա շրջանի մեջ կարող եմ ասել ամբողջ Վրաստանում միակ տեղն է, որ կարող է իր ջրով, խմելու ջրով ցալկային ենք տվել, դոյեսին, մի շարք ճյուղերի ենք տվել, Ղուշվա ենք տվել, Ջենիսին ենք տվել, մի շարք ներկադրությամբ մենք ճյուղ չունենք խմելու։ Գազ է պետք մեզի, ճանապարհը սարքին։ Դժվարություններն է շատ է, իշկան գորախանային մեր ճանապարհները չէ վերանորոգած, հա, գազը մյուս կեղաները գերթա, ես հույս է դարել մեր Գամգեբելին, Ռայոնի մեծ ղեկավարը, հա, որ ինքը պիտի էն է։ Հիմնականում այս տարի ծրագրավորված էր, մենք շրջանում որպես շրջանային պարլամենտը ընդունել է, տա, մենք ունենք, ուրեմն պիտի գազիֆիկացվի Ղուշչի, Օզնի, Ղզրքիլի, Սայսկի, Ձպարտադիր, այս տարվա մեջ հինց իմի արդեն բանի մեջ է, պլանի մեջ է, և պլանի մեջ է Բերթա, Ղզրքիլիսը, Գիծը, Չերեզ, Օզնի։ Սա 100%-ի կատարվող է, իհարկե սրա ծկծկման պատճառը կորոնավիրուսն եղավ, եկող այս ժամանակ մենք կունենանք և ճանապարհ, և գազ, սա 100%-ի է։